Այսինքն հասարակությունը ներգրաված չի այդ ամեն ինչի մեջ եւ այդ ամեն ինչը ուղղակի կամերային բնույթ է կրում։ Այսինքն մի ինչ որտեղ հավաքվում ենք, մի ինչ որտեղ մի քանի հոգով մի բան ստորագրում ենք, ինչ որ մի քանի 100 մարդով շարժվում ենք այստեղ, 1500 հոգով շարժվում ենք այնտեղ եւ այլն։ Այս ամենը համահասարակական որևէ բան, որևէ լիցք իր մեջ չի կրում։ Ես չեմ գտնում, որ մենք այն շռայլությունը կարող ենք մեզ թույլ տալ, որ մենք ցնցումների մեջ ընկնենք կապված փողոցային շարժումների հետ, կապված բախումների հետ, կապված հակամարտության սրման հետ։ Առաջի հերթին պետք է իշխանությունը այս տեսակետից ինքն իրեն պատասխան ունենա ներսում, թե իսկ ինչ է անում եւ որն է դրա ավարտը։ Եթե ավարտը այն է, որ մեր հասարակությունը բաժանվելու է մասերի, ատոմիզացիա է տեղի ունենալու հասարակության մեջ, դա Հայաստանի համար կարող է լինել մահաբեր ներկայիս իրավիճակում։